Եթե Ալիևը լիներ իսկական տղամարդ, ապա Իլհամի հորեղբոր Ջալալ Ալիևի սկանդալային նամակը Ալիևի կնոջ մասին։ Media.blog.am-ը գրում է. Ներկայացնում ենք Իլհամի հորեղբոր Ջալալ Ալիևի սկանդալային նամակը, որը հասկանալի պատճառներով ադրբեջանական մամուլում այդպես էլ լայն տարածում չի գտել։ Չկարողացա արժանանալ այդ ոչիլի ընդունելությանը։ Օգնականին ասացի, թե հաղորդի Իլհամ Փաշայևին, որ Ջալալ Ալիևն է եկել։ Այդ ոչիլը մարդ չի եղել ու չի լինի։ Նրանից ինչ նախագահ, ինձ տնային կալանքի է դատապարտել, 3 տարի ինչ փակված ենք մնացել, պատանդ եմ մնացել իմ տանը։ Նա դարձել է Փաշայև, եթե իսկական տղամարդ լիներ, մի օր իր կողքին չէր պահի Մեհրիբանի։ Այդ անամոթ վուլգար Մեհրիբանը իշխում է ամբողջ Ադրբեջանում, իր ձեռքում է կենտրոնացնել Ադրբեջանի ամբողջ հարստությունը։ Այդ կախարդն ինչքան էլ յուրացնի, չի կշտանա ոչ փողերից, ոչ նավթից, ոչ ոսկուց։ Այդ կախարդը ոչիլ է, ոչիլ։ Անձամբ գիտեմ 17 տղամարդու, որոնց հետ այդ փչացածը սիրային կյանք է ունեցել, իսկ դուք գիտեք, որ Մեհրիբան Ալիևան ապրել է Թուրքիայում։ Եթե չգիտեք, ապա իմացեք, նա երկար ժամանակ դա գաղտնի է պահել, սակայն ամեն ինչ չէ, որ կարելի է գաղտնի պահել։ Երբեմն մարդն ինքն է բացահայտում իր գաղտնիքները։ 2 տարի առաջ Մեհրիբան Ալիևան թուրք դերասանուհի Թյուրքան Շորայի հետ հանդիպման ժամանակ խոստովանել է, որ 4 տարի ապրել է Թուրքիայում։ Թուրքական թերթերը գրել են այդ մասին, բայց ադրբեջանական թերթում դա չի զետեղվել։ Մեհրիբանը պաշտոնական կենսագրությունում չի բացահայտում, որ ապրել է Թուրքիայում։ Ինչու՞, դա լուրջ փաստ է։ Իրականում 1991-95 թվականներին նա ապրել է Թուրքիայում։ Եթե Իլհամը ինքնասիրության նշույլ ունենար, նրան կլիքեր։ Մեհրիբանի Թուրքիայում պահել է ազալ ընկերության ներկայիս նախագահ Ջահանգիրը։ Եթե ուշադրություն դարձնեք, ապա կտեսնեք, որ մինչև 95 թվականը Մեհրիբանը Ադրբեջանում արված լուսանկարներ չունի, անգամ Ալիևի հետ ընդհանուր լուսանկար։